Այս պայն գտնվում եք կառավարության շենքում, կամ անդրադառնալ եք ինչ խնդրով եք եկել ու արդյոք որևէ մեկին հանդիպել եք թե ոչ։ Մենք եկել ենք որ սիրելի հայրենակիցներին խնդրենք, որ մեզ օգնի, մենք փախստական ենք դանեցքից։ 14 թվականից դուրս ենք եկել, մինչև հիմա ոչ տուն ունենք, ոչ տեղ։ Շատ եմ խնդրում, սիրելի հայր, ով իշքան կարա, ցանկանում է մեզ օգնել, որտեղ մեզ տուն դեռ չկա։ Իմ մաման, մայր ադինոչկա, էլի ամուսինը շատ մահացի, իսկ իմ ախպերը սա, ինքը դիտորդ կարծում նրա ոչ ինվալիդ։ Ինքը ապրում է քիմի քաղաք Աբովյան, հրակացարան, էլի Միսենյան կարիշ։ Ինձ բան չկա, պատերը խոնավ, Անդրեյը որ գալիս է, թափում է մեր գլխները, ոնց ասած։ Սակսեվացի լա պատերը, արդեն մարդ չի կարում ընդեմ մնա։ Միդոստը մարդ չկա, բարեկա, որ ասում ձերքս է, մի բան օգնել է, ոչ հարազատ ունեք, ոչ մեկ բացար։ Շատ եմ ձեզ խնդրում։ Դոնեցկից որ թվականին։ Մենք 93-ին ենք գնացի Ուկրաինա, Դոնեցկ։ Ինձ մնացել ենք 20 տարի ենք ապրել, 14 թվականը դուս եկ, ինձ։ Ամսի իյուլի 30 число դուս եկ, գնացել ենք Սիմֆերոպոլին, հետո գնացել ենք Կիև, Կիևից ուղարկել ենք Ժիտոմիր, մեր գաստինիցա ենք մնացի, հետո եկել ենք ստեղ, որտեղ ընդդեմ չեն պահում բերժանքաներն, ընդդեմ հանուին սաղեն։ Ստեղ Վարձով Աբովյանում եք, չէ՞, բնակվում ես։ Հա, ոչ մեկը չի աշխատում։ Չի, ես խնդիր ունիմ, իմ առողջականը լավ է։ Բա Վարձի գումարը ո՞նց է։ Մաման թոշակ է, հիմի դասավորձրի 33,000, բայց այդ 30,000-ից մաման 20,000 տալիս է, այդ վճարում է ինձ մնալու տեղ։ Ոչ մի բան չի մնում, համ լուսին վճարում, համ ջրի, փող չի մնում։ Տեղ դաշ չկա, որ տեղը առնեմ, տեղը բրձիլա, 7,000 ապաշխին երատեղը, դի ներվանները բան է, որ ասում Հանգիստանը, որտեղ էրա գլոխի կիստա է, ու ռուսկա, ինքը լավ չի, Քրիստո պատալի, իրանուլ ատ պետ բուժը, նրա հիտա թարախակալած, լավ չի, չի կարում։ Իսկ ում եք դիմել։ Նիկո Պաշնյանը դիմեցին, ամսի 19-ին, նսա մամայ մոտ ա դակումենտը, եթե ուզում եք, ինք առամ ես ծուս տա։ Որ ամսի 19-ին էլ։ Թվականի 19-ը։ Հա, 19-ը թվականը։ 19 թվականը, հա, միզի արձագանք կա թե չէ։ Արձագանքելա թե չէ։ Ինքը ասից եսա, ու ես մենք չենք ապրում, մենք ասում մարդիկ ենք հավատացան։ Ինքը ասից սպասի, մենք արդեն 2 տարի է սպասում ենք, ինորոլ մաման զանգավ, ասեց, ինչ ա ելի, միզի տուն տեղ չկա, եպ միզի կարան օգնել, ասեց տուն տեղ չկա, չեն կարա դեզի ոշնվանով օգնել։ Փաշինյանն ասել։ Հա, Փաշինյաններ ռեկավարները մոտ, եսա Նարի Սարգսյանի ստորագրությունն ա, իրա օգնա պահնա։ Նարի Սարգսյան։ Ասեց, սպասիք, սպասիք, մենք դեռ սպասեցինք, ոչ օգնեցին, ոչ ունեցին։ Ա, հետո լասումա… Դրանից հետո էլ չեք դիմել ընդհանրապես, ես պատասխանից հետո։ Քանի անգամ եկել եմ, ասելա չի կա։ Ճիշտ եմ հասկանում, ձեր պահանջը գլխավոր, բնակագոնը բնակագոն։ Դուն է, որ դեռ ժամանակ են դեռ դուսիկի, ոդ ու ծուսումի կասում է ճարեք դուսիկ, որ դուք ծախի ես դուսիկ։ Մենք մնասնենք հիմի համարյա դուսիկ, չենք իմ անում իչանը։ Շատ եմ ձեզ խնդրում, օգնի Կովիշկան կարա, մենք տուն առնենք հավաքին, ոնի մի քիչ օգնենք, էլի։ Տվյալներ կասեք, որ տեսանյութը հրապարակվի, մարդիկ իմանան, ոնց գտնեն ձեզ։ Անուն ազգանունը ձեր ասեք։ Իմ անունը Հասմիկ Երակոսյանը, ես 27 տարեկան եմ, մաման 66, թոշակառուն է, Երակոսյան Մարգարիտայան, իմ ախպորս անունը Մալեսյան Գամբետա, ինքը 48 տարեկան է, ինվալիդ է, ինքը չի կարա աշխատել։ Միզի բեսվխատնե պալազենի էլի, շատ եմ ես խնդրում, որ դիտե ուզնակ կաղ տեսնիք էտ Աբովյանը, էտ մի սենյակը ինչ վիճակը, էլի շատ շատ վիճակը։ Շատ եմ ես խնդրում, որ մի սենյակ, որ իմանակ միզի տորտեղ կա, մենք դուստը չենք ինվալիդ հասկանում, իսկ միզի ինչ պալազենի։ Իրանալ Սրամիցկի վրոն ֆիտան, բժշկույն Հայրիսկի դոքները ստի չեմ ուշում, մինակ դեղ, դեղ, դեղ չի օգնում, ես իլ հարցում եմ, արդին ես չեմ կարում դիմանամ, հասկանում եք, հոգ չկա է թան բուժվին, ամուսինը մամայ մահացլա, որ ասում մեկը ձերքցի միզի օգնում, արդ չկարստ է, որ միզի օգնում, շատ եմ ձեզ խնդրում, օգնեք, էլի, ով իշկան կարան։